Դիլիջան գարեջրի գործարանում տոնական իրարանցում էր, գործարանը նշում էր հիմնադրման 1 ամյակը։ Տոնական միջոցառումը նախ բովանդակվեց գործարանում կազմակերպված շրջայցով, որը պատահ արի թեր ծանոթանալու այս 1 տարվա ձեռքբերումներին։ Գործարանն արտադրում է 2 տեսակի գարեջուր՝ Դիլիջան 1 ու Դիլիջան 2։ Դիլիջան 1-ն ավելի դառնահամ գարեջուր է, իսկ Դիլիջան 2-ն իր համային հատկանիշներով ավելի մոտ է գերմանական եւ չեխական գարեջրատեսակներին։ Դիլիջան գարեջրի մրցակցային առավելություններն ըստայության բազմակողմ են, դրանում արդեն համոզվել է սպառողը, իսկ հյուրերի համար կազմակերպած հյուրասիրությունը առիթ էր կրկին համտեսելու գործարանի անկրկնելի գարեջուրը եւ զգալու իսկական գարեջրի համը։ Գործարանի հիմնադրման հոբելյանական տոնը կրկնակի առիթ էր նաեւ մեկտեղելու ոչ միայն գարեջրի սիրահարներին, այլև ֆուտբոլասերներին, ավելի ստույգ նրանց, ովքեր մասնակցելով Դիլիջան գարեջրի գործարանի անակնկալ նախաձեռնությանը, մուտքագրել լով իրենց բիրքոինները, բիրքոին AM կայքում գրանցել են շահումներ, իհարկե ֆուտբոլի աշխարհի առաջնության խաղերի ընթացքում։ Բիրքոինն իրենից ներկայացնում է մեր խցանները, Դիլիջան գարեջրի խցանները, որի տակ կա կոդ։ Այդ կոդերը մենք ֆուտբոլի աշխարհի առաջնության ընթացքում բոլորը հավաքել են եւ մուտք են արել բիրքոին AM կայք։ Կանխատեսումներ են արել ֆուտբոլի երկերի վրա եւ ճիշտ կանխատեսման արդյունքում շահել են որոշակի դիրք մեր մրցաշարում։ Խաղարկությանը մասնակցած առաջինիս 14-րդ տեղերի մասնակիցներն անհամբեր սպասում են մրցանակներին։ Տոնական սկիզբն ազդարարված է ամենասպասված մրցանակներով՝ դեպի Ֆրանսիա 3 ուղևորատոմս, թվով 10 iPhone X եւ իհարկե Nissan Sunny մագնիշի ավտոմեքենա։ Մեքենայի շարժման կապակցությամբ իրոք բարով վայելեք, բարով վարեք ու նպատակին ծառայի, միշտ կանաչ լույսի տակով անցնեք, այո, և չմոռանաք Դիլիջան գարեջուր շարունակել ըմպելը։ Կնոջս եղբայրը մի օր ասեց, Դիլիջան գարեջրի խցաններ ունեմ, խաղարկություն է, այդպես տեղեկացա, սկսեցի մասնակցել, կուտակել միավորնել, դրանց հիման վրա գուշակություններ անել խաղի կանոնների համաձայն, միավորներ հավաքեցի եւ վերջում շահող դարձա։ Մասնակցել եմ Դիլիջան գարեջրի կազմակերպած մրցույթին, հաղթել եմ ուղևորություն դեպի հաղթող երկիր, այսինքն այս դեպքում Ֆրանսիա, Փարիզ, տոմսերից մեկն եմ հաղթել, 2 հոգու համար նախատեսված։ Հենց սկզբից գովազներից եւ ընկերներիցս իմանալով մրցույթի մասին, հավատացել եմ, մասնակցել եմ մրցույթին, սկզբից ակտիվորեն մասնակցել եմ, քանի որ եւ գարեջուրը սիրում եւ ֆուտբոլ, կրկնակի հաճելի էր ինձ մրցույթին մասնակցելը։ Արդյունքում հաղթեց եւ իմ սիրած հավաքականը, որին երկրպագել եմ հենց սկզբից, եւ ես հաղթեցի, որի համար շատ շնորհակալ եմ Դիլիջան գարեջրի ամբողջ անձնակազմին, այսպիսի հետաքրքիր մրցույթ կազմակերպելու եւ մեր ֆուտբոլային այս 4 տարին մեկ իրականացվող ֆուտբոլային աշխարհի առաջնությունը իրական տոն դարձնելու համար։ Հույսը ճիշտ ասած ավտոմեքենաներ շատ էի ուզում շահել։ Մասնակցեցի, ճիշտ է, միշտ էլ առաջի հնգյակում եմ եղել, մենակ վերջի օրերին ընկա 6-րդ տեղ, շահեցի iPhone X, էլի գոհեմ։ Մրցակցային օրը նշանավորվեց եւս 1 անակնկալով հյուրերի համար նախատեսված խաղարկությանը, նույնպես խաղարկվում էին մրցանակներ Seven Summer Sprint Hellahegh Party, Tomser, ինչպես նաեւ Դիլիջանում հանգիստը կազմակերպելու ուղեգրեր։ Տոնական ողջ օրն ուղեկցվում էր համերգային ծրագրով, ներկաների տոնական տրամադրությունը վերածելով խանդավառության, միջոցառման ավարտը բովանդակվեց շքեղ եւ գունեղ հրավառությամբ։